Ես կայացրել եմ որոշում և Հայաստանի Հանրապետության անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ Էդուարդ Մարտիրոսյանին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենի պարտականությունների ժամանակավոր կատարող նշանակելու վերաբերյալ և Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի առաջին տեղակալ Արման Սարգսյանին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատար նշանակելու վերաբերյալ։ Ես տեղեկացնեմ, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգավիճակ է սա և մեր գործընկերները այդ կարգավիճակում ունեն լիարժեք լիազորություն ղեկավարելու երկու համակարգերը և ես ուզում եմ հաջողություն մաղթել և շնորհավորել մեր գործընկերներին, այսինքն ֆորմալ առումով մենք սպասում ենք նախագահի կողմից համապատասխան հրամանագրի ստորագրմանը և հրապարակմանը և այս պահին կարող ենք մեր գործընկերներին շնորհավորել և հաջողություն մաղթել իրենց առաջիկա գործունեության մեջ։